Հավիրված եք որպես կա պարտավոր է դատարանում չի ստացվում, դատարանում չի ստացվում, կամ ծուսում է տալու հրաժարվել հուսափելաբար նախատեսված է քրեական պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրի 238-238-ի օտեցեք ստորագրել որ նախազգուշացվում։ Բացատրական աշխատանքներ տանես երեխաների հետ։ Մանավանդ
Ատվ հիմար երեխամբոր սկսում էր ժեստիկուլացիոն ձևերով մամային հասկացնել ինչ-որ բան։ Ինչ է պատասխանը ձեր այդ հարցին։ Հասմիկը ծեցում էր հենց այդ ժամանակ, ասում էր խոսա մի ձեռու ոտով իմ հետ խոսա, բայց որտեղ խոսա հիվանդ երեխան, եթե չի կարողանա խոսա։ Երբ որ ծեցել ու ընթացքում ասել ու դիզեց ինչ է պատասխանը։ Ասել է լավ եմ ասում։ Ծիծաղ է լավ, չի պատասխան։ Եթե մենք այդքան լավ հարաբերությունների մեջ էինք եւ ես ապրում էի քո ասած թագուհու նման։ Այո, թագուհ պես ես ապրում։ Եթե դու թագուհու նման ապրես, երբեք չէ քո ընտանիքից դուրս կգաս։ Դու ինձ անձնական հարց չտաս։ Ես որ հարց եմ տալիս։ Դու եթե թագուհու նման ապրես, երբեք քո ընտանիքից։ Ես չգիտեմ դու ինչ որոշեցիր, ով քեզ կրթեց, դաստիարակեց, չգիտեմ ինչի դու դուրս եկար։ Իսկ ընտանիքիս, թե ես ում հետ եմ շփվել ձեր ընտանիքում։ Մեր ընտանիքում շփվել ես բոլորի հետ։ Ով եկել է մեր տուն, դու շփվել ես նրանց հետ։ Իսկ կարող ես հնարավոր է ասած, որ ինչ որ մեկը ինձ դրթել նման քայլի։ Քո հարազատներից, որովհետև իմ հարազատներից ոչ։ Քո հայրը եկել շփվել է քո հետ։ Դե, կասես, ո՞վ։ Ո՞վ այն լա եկել շփվել վերջնական գիշես նորից։ Դու պետք է հիշես, ես ինչ հիշեմ, որովհետև դա եղել է մաղճկա ծնվելու օրը, երբ մի օր եկել էր եւ դռները իրենք փակել էին։ Լռություն։ Այնա։ Երբ որ մեր քորքը Վիկտորը մահացել էր, այդ ընթացքում Հումայրը չեկա։ Իսկ հիշում ես, որ նորը թե քրիզել է Մուխյաուն։ Ասում իր ինչի մեր պաստուրկեն չես բերում։ Հա, ինձ հա, հիշում ես, իմ տունը բոլորը լսեցին, զանգացա, ասեցին, աղջիկը մոր հետ գրի կան։ Ես գրի։ Աղջիկը մոր հետ գրի կան։ Լավ, դի շապուտ է։ Այն արդեն։ Ինձ հարց է տալիս, ես հարց եմ հիշում։ Լավ է սանում, ավելի լավ է կոնկրետ դեպքերը հիշես ու փոխիչ։ Դու հիշիր քո կոնկրետ դեպքերը։ Շատ բարի։ Երբ որ թողա քոչ շապատոր եմ մի օր եւ հյուրերը եկել էին ու ես ընդհանրապես դեռ չերևացի։ Դու գնացի քերեսմանել, ես իջել եմ սեղանին դրել։ Ու դու մեկ սեղանի պատրաստել են, որ գնացել եք։ Եվ վայես ու դեին։ Չգիտեմ, դու ինչ ես։ Հարցես սեղանի դու ինչ ես։ Երեխաների հետ պիտի Այդ ժամանակ դու իմ գլխը մշակեցի, իջան չես ամաչ, չես ամաչ, ամաչ դու մշակելու բաց ուղը չի մշակել, որը լավ, ի՞նչ լավ։ Ինչի՞ ես լիարժեք։ Ես քեզ այս տան ժամանակ լիարժել եմ, բայց ու՞ որտե՞ս դու ես ասում ինձ լիարժում ես քոսը թող։ Քո սեթով ինձ լիարժում ես։ Ես քո գլուխը չեմ տեսել բերք, որ մշակեմ։ Բաց փինը որտե՞ղ ցավաճած։ Ես ի՞նչ իմանամ, դու կարող ես փոքր ժամանակ ես եկել, կարա դպրոցի ժամանակ ես Իսկ դու նկատել ես, որ ինքը մեծ մեծ սպիներ ունի։ Ես չեմ տեսել քո գրքի մասը։ Ես դու ամեն անգամ արդեն եղել ես։ Եթե դու ինձ ինչ անցարել ես, որ ես պետք է գրքի մասը ստուգեի։ Օրինակ, որ ասում ես ականջիս ապաշտպանը չի բաներ լինում, որը պիտի դու չես ուզեցել գնաս բժշկի, ունեցել ես չեք տարել։ Դու ուզեցել ես մեր քեզ չեք տարել բժշկի։ Իհարկե չեմ ուզեցել, ես իրանում չունեի տանը։ Չես էլ ամաչում։ Չեմ ուզեցել հարսանիք գնամ, դու ընտանիքով գնացել եք։ Չեմ ուզեցել տանը։ Չես գնացել հարսանիք, ինչի՞ ամաչ։ Կարոտի յուկա իմ ուզում հատի դեր պայծը չեմ։ Դրա դուրս չէ գալիս։ Ասա հասնիք, դե ուրեմն դու կմնաս դու դու հարսանիք չես գնա։ Եղա։ Իսկ ինչի՞ համար չես գնացել հարսանիք, հասկում ես կարոտի յուկա եք ընդհանրի։ Այդ ժամանակ որ ուզում էի գնալ հարսանիք, ուզում էի հատվել, հայրս չէր փողում։ Մայր հայրը չէ հոն։ Եվ հայրս է։ Բայց որ իմացաք ես ամսի 16-ին, այլ ամսի 17-ին ձեր տանը չեմ, ինչ մտածեցիր, ինչից է չհարցրեցիր։ Հարցրեցի, ծնողներս պատասխանեցին, որ երեխայի գլուխը սխել ես գետնին, մազերից բերմակ, մի քանի անգամ խփել ես սալացած աստիճաններին և ամբողջ տելքը արուշավ ապարել երեխու։ Դրա համար եղբայրս եկել հարցրել է քեզ, ինչ ա եղել երեխու դեմքը, դու պատասխանել ես վազել եք եղա։ Վազել ընկնելով դա էլ չի դու դեմքը, դա հատուկ բռնել խփել ես երեխու դեմքը։ Անանուտաբար երեխու դեմքը խփել ես գերին։ Հետո եղբայրս մտածելով դեմքերի մասին։
Ինչո՞ւ մտածելու հետևանքների մասին։ Հետևանքները նաև, որ իմ աղջիկը դեմ կանի անգամ է դեպոզիտ բերած անել երկրորդ բան։ Քանի անգամ։ Չես հիշում հիշես դու քանի անգամ անել։ Երևի թե դու դա քո աղջիկների ինչքան եկել է, ինչքան եկել է, ես ասել եմ նույն արքավիճակը։ Այդպես։ Դաժան վարքագից է սկսել որ այդ երեխաների նկատմամբ։ Մայր քաշվելու լավ չունես դու։ Ես այդպես մարդ չեմ պատկերացել։ Եթե պետք է երեխան բռնել սպեն գետնի, սպանեմ։ Բայց ի՞նչ ես ունեցել այդ երեխան։ Իհարկե, դրա համար է հիմա իմ աղջիկը իմ մոտ է։ Հաճախ եմ այդ հարցնել։ Այո։ Դու իմ հարցը հնարավոր է 10-ից չես տեսել։ Կոմար, դեմքի վրա է կախում դիաբետ, պլաստիկ վիրաբուժությունից հետո։ Իսկ հետո։ Իսկ հետո։ Է։ Հետո կարտուկ երբեք չեմ տեսել այդ դեմքի։ Դե ջան։ Իսկ երբեք չեմ։ Ոչ մի կարող։ Դեռ որ եք հայտ ինձ տեսել։ Դե ջան։ Ոչ։ Ոչ։ Չի կարող։ Իքի։ Սուտ ես խոսում։ Դու չարախոսում ես։ Ուխվայլը ինձ տեսել։ Եղբայրս քեզ թաղում է սա փոխել։ Ոնց է թաղում է սա փոխել։ Երեք տարի ուշ է հետ ապրել ու ամենակամ ցուցակը։ Այնքան անշադիկին ես եղել։ Այնքան անշադիկին ես եղել, բայց ես ցույց տվել։ Երեխան դուրս էր գալիս բակից, գնում էր յուղանը, դու տերը չդիտեր երեխային։ Ով ծանոթ էր ճանաչում երեխային, երբորս ընկերները բարեկամները հարցացած գնում են, թե դեսի ձեր երեխան հասել է չգիտեմ որտեղ։ Որը հետո է ճանաչում դուք հյուրեր եք բերում, ես կարող եմ հյուրերով էի զբաղված, թող այդ դեպքում։ Այո, ով է դա։ Քեզի չէին օգնում, չէ՞ որ տալերը։ Օգնում, իհարկե օգնում։ Է, ուրեմն երեխան պիտի գնա իր ավտոյտակ։ Ոչ, ավտոյտակ չէր մնում։ Հայրն էր, որը գնացել էր 8 տարի երեխա չի ճանաչել։ Չես էլ ամաչում։ Ամաչել։ Քո հայրն է պահել մեր երեխաներին, ձեր երեխաներին։ Չէ։ Կարող եմ ասել, ես այդ տան մեջ աշխատել եմ, ինձ ես քեզ շարունակել չեմ ուզում։ Չեմ ցանկանում։ Հասմիկը իր անձնական կյանքի մասին երբևէ ձեզ որևէ բան ասել է։ Չէ։ Իսկ երբ այն ժամանակ ձեր եղբայրը ուրիշի հետ էր ապրում, ձեր և Հասմիկի հարաբերությունները նորմալ էին թե լարված։ Այո, նորմալ էին։ Բա ասմեք արժանի չէ։ Քաղաքացիական մամուսին է Հասմիկը։ Այսինքն ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ, որ եթե ունեցել այն երկրորդ կինը, երրորդ կարող են երրորդ, չորրորդ, քիերորդ նկատի ունեմ ծախսով ամուսինը։ Ծախս օֆիցիալի չեմ ամուսնացած։ Կարող են երրորդ կին ունեցել։ Տենդերայի կազմակերպությունը դա ի՞նչ է պահանջում։ Ասում եմ, մի ամուսնացեք, բայց երեք ամուսնացեք։ Այդքան շատ որ նշել եմ երկրորդ կինը, երրորդ կնոջ մասն ասում եք դառնալու ձեզ այդ դա որ եթե դիմիլացեցի Արգելի դատարան, դա շատ լավ է փաստ է, որ պարզենք այդ հանգամանքը։ Հարցի պատասխանը։ Ուրեմն ես նման բան չեմ լսել, որ ես ուսումնասիրական սայդերից։ Երկրորդ կնոջը Սարգիսը ինչ է։ Ինչ դա է, հաստատ նա ունի։ Ինչ դա է դրա պատճառը։ Արգելի դատարան, դուք այն հարցը պատ վայ դա։ Դա, դա, մեծ քիմ Այսպես ես հայտի չի նման փաստ։ Խնդրեմ շարունակեք հաջողություն։ Ձեր երկորը մեղադրանք է առաջադրվել 2013 թվականի մայիսի 5-ի, 2013 թվականի մայիս ամսվա վերջի և 2013 թվականի հունիսի 16-ի դեպքերի վերաբերյալ, որտեղ խոսքը գնում է Հասմիկին խոշտանգելու մասին։ Եվ ինչպես ես հարցը ցնցեցրի, նաև Հասմիկը դատարան ցուցմունքներ տվեց ձեր ականատես լինելու, վնասվածները տեսնելու եւ այլն։ Ի վերջո ինչ կասեք այս հանգամանքների հետ կապված։ Հասմիկը երբեք խոշտանգած չի եղել։ Սխալ հայտարարություններ իր կողմից։ Նա իրան թագուպես է զգացել, թագուպես է ապրել մեր հայրական տանը, նա չի ապրել։ Այդ ձեր ցուցմունքում հայտնեցիք նաեւ, որ եղել է շաբաթը 1 անգամ, 2 անգամ հաճախել ձեր հայրական։ Նաեւ նշեցիք, որ մայիս ամսին գտնվել է ուսանելու շրջանում, հաճախել է ուսանելու։ Այն նկատելով է հարցը, 2013 թվականի մայիսի 5-ից
Ինչեւ 2013 թվականի հունիսի 16-ին կաշառում են բացած։ Հաճախել եք ձեր հայկական վճարը թե ոչ։ Եվ մշակել եք ձեր հարցին վերքերը թե ոչ։ Ոչ մի վերք չի եղել։ Այսինքն մի ամիս 10 օր չեք հաճախել ձեր հոգու։ Հաճախել եմ ես, բայց որևէ վնասված չեք նկատել քաշի վրա։ Ոչ մի վնասված, ոչ մի որևէ աճացում կապտու կերծված։ Ոչ։ Վիրապար։ Ոչ։ Որևէ բան չեք նկատել։ Ոչ, ես չեմ։ Ասնի քաշատի նոր ես որևէ բան չի արել։ Ձեր երկու կողմից ցեզի ենթարկվել դրա վրա։ Ճիշտ ասած ես աշխատել եմ չխանգարել ամուսնացած ամուսնական գործերին։ Բայց ինչ վերաբերում է ցեզի ենթարկվել ամուսնական գործերին, ընդհանրապես ամուսնական ընդհանրապես առօրյային ընտանեկան չեմ խառնվել ես։ Հաջորդ հարցը։ Դուք ասացիք գեներալի կազմակերպություն։ Կպարզաբանենք մենք էլ իմանանք ում մասին է խոսքը, ինչ կազմակերպության մասին։ Ես չգիտեմ գեներալի կազմակերպությունը, իրանք ավելի լավ են։ Ես լսել եմ, որ ինքը ընդգրկված է այդ շրջանակներում։ Ձեր հարցը։ Այո։ Այ հետաքրքիր է, ինչպես հայտնվեց այդ կազմակերպությունը։ Ինքը կպատասխանի այդ հարցին։ Դուք ինչքան եք դեղեր դրա մասին ասել։ Չգիտեք։ Ինչն է պատճառը, որ գնաց այնտեղ։ Չգիտեք։ Ասմիկ Խաչատրյանը դատարանում ցուցմունքներ տվեց, որ երբ որ ձեր երեխայը իր գլխին հարվածել է վնասվածներ, ապա պատճառը։ Դուք եկել դատեսել։ Այդպես է թե ոչ։ Նման բան տեղի չի ունեցել։ Սուտ հայտարարություն է տվել։ Սխալ հայտարարություն է տվել։ Անկապ նա նշեց, որ դուք վիրակապել եք, հիվանդանոց չեք ճանաչել։ Նման բան տեղի չի ունեցել։ Շարախոսում է։ Շարախոսում է։ Ինչու՞։ Ես չգիտեմ, շարախոսում է հարցը։ Դուք տեղեկ որ ձեր երկբայրը Երևանում ընկերուհի է ունեցել։ Այո, դա։ Նրա հետ համատեղ ապրել։ Այո։ Ինքը ավելի լավն էր, ավելի խելացի էր։ Քան Ասմիկը։ Այո։ Լավ։ Ասմիկը կտրում էր մեկն մեջ ոչ բարի հոգեվարքի մեջ։ Իսկ Հասմիկի վարքի մասին ի՞նչ ասել։ Ես բան չունեմ եմ ասել։ Ասում եմ, իր եղբոր կողքին ինքը չէ կարող վատ վարք ունենար։ Այսինքն նորմալ վարքի դեր է եղել։ Այո։ Հիմա չգիտեմ, բայց եղբորս այդ որ ապրել է, նորմալ վարքի դեր է եղել։ Ներկադրությամբ ձեր և Ասմիկի փոխհարաբերությունները ինչպիսին են։ Ներկադրությամբ չեն կարող լավ լինել։ Ինչու՞։ Որտե՞ղ բոլորիս հաշվես դատարան։ Չէ։ Այդ դատարանի հարցը դողը։ Ձեր փոխհարաբերությունների մասին ասի։ Ինչու՞։ Ներկայումս շփումն ունեմ, ներկայումս շփումն ունեմ, բայց մեր հարաբերությունները լավ են եղել անցյալում։ Կողմերին հայտնում է, որ դատաբժիշկներ Զանյանը եւ դատաբժիշկ փոխակերտի Չարխյանը Հարությունը դեպի դատական իստին չի ներկայացել։ Միջոցները ձեռնարկում հաջորդ դատական իստին նրանց մասնակցին ապահովելու համար։ Դատարանն հայտնի եղել նաեւ, որ Զանյանը բացակայում է Հայաստանից, թե ճիշտ ներկայացնի որտեղ է գտնվում եւ կարծեմ ապահովել հաջորդ դատական իստին։ Խնդրեմ շարունակեք։ Գեներալ կազմակերպություն ասելով ինչ նկատի ունեք եւ ինչ եք հասկանում։ Այո, ես չեմ ասում թե ինչ են նշանակում, ես ասում եմ ինքը ինչ է հասկանում։ Ձեր պատկերացման ի՞նչ կազմակերպություն է դա։ Համասեռամոլություն։ Բալանս։ Ձեր նշածը մեր Հայաստանում հենց այդքան չի խորացել։ Բա ինչի են շատ ներերություն արգել դատարան։ Բա դինեցեք երեխա։ Լավ, լավ։ Ասմին արանան։ Դա աշխուժությունը թողեն։ Ձեր ներկայացան երկու ձեր եղբայրը։ Հարվածել է Ուժով Խաչատրյան, թե ոչ։ Դա ժամանակ ձերքերեսով խփելա Հակոբյան։ Հակոբյան։ Ձեր ներկայությամբ ձեր եղբայրը հարվածել է ձեր ասել։ Ձեր ներկայությամբ եղբայրը չի հարվածել։ Հարցը դա է ընդամենը։ Այդ դուք դժգոհ եղել եք ասպիտից։ Դժգոհ եղել եմ այդ ժամանակ, որ ինքը չի հարգել իր ամուսնուն, իր երեխաներին։ Այժմ ինչ է ասում դա։
Ես ասում եմ, որ մասամբ սկիները թողեց։ Աբրահամյանը չի նկատել։ Իսկ որ ներծծվել, սկիները չի թողել։ Հիմա ո՞րն է ներծծվել։
Լավ, փորձեք ցենց հասկանալ, էլի։ Չխառնեմ, միտը բերի, հանգստացեք։ Մենք քննություն ենք անում։ Հարցը սկսեմ, եթե հարգելի դատարանը կհանի իմ հարցը, ես չեմ շարունակում։ Բան այս հարցը չտված առարկում ես։ Յոթում չես ծնվում։ Հարգելի մտա։ Դուք խնդրում եմ վերհիշեք մանրամասն և դատարանին կոնկրետ առարկայական պատասխան տվեք։ Հասմիկի մարմինը վերջին անգամ երբ եք ձեր աչքով տեսել, եթե զննել եք նրա մարմինը ամբողջությամբ կամ նրա մի մասը, և կոնկրետ որտեղ ինչ եք տեսել, թե սպիների տեսքով, թե ներծծված տեսքով։ Կամ այդ շարունակին հարցը վերջին անգամ երբ եք նշակել վեկել։ Չի, այնտեղ արդեն պատասխանը ինչ է։ Մի տարի առաջ երևի 1.5 տարի ասել։ 1.5 տարի առաջ եք մշակել ինչ։ Այո։ Այո։ 1.5 տարի առաջ։ Դրանից հետո այլևս չեք տեսել։ Դե որ ինքը մեր տանը չի ապրում, ես որտե՞ղ եմ տեսնում։ 1.5 տարի առաջ, դա վերջին անգամ դա երբ կարելի է 1.5 տարի։ Երբ որ ապրելա մեր տուն։ Այդ ժամանակ եմ տեսել։ Վերջին անգամ խնդրում ասեք, դա երբ է։ Չեմ։ 2013 թվականին է եղել։ Չէ։ 2012-ին։ Չեմ հիշում, կոնկրետ չեմ հիշում։ Դուք հիշում եք սպիների, բայց վերջին անգամ որ երբ եք մշակել, երբ եք տեսել, չեք հիշում։ Բացատրեք մեկ էլ հասկանալ։ Հնարավոր չի արդեն։ Հնարավոր չի։ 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 Մի փոքր ծառայություն ոդի կարդի դուրս եկա ապացի չի մարակի դուրս եկա որտե բանը մտա դրեմի մտի քերի անում դրեմի քերի հերաս դրանա չի անում դրա մի չի սարի հերա չի անում չի անում մուրաջա չէ գրում եմ չի փոսը ապացի դա փոքից անդոտ խոսում եմ ասում եմ ես չի մամա այսինքն փոքից խոսածողին համար ձեն չեք անում փոքից խոսածողի համար եմ ձեն անում Մի վերացի այդ տարբերակին։ Եվ վերացեք, վերացեք ձեր այդ տարբերակին։ Հարգել դատարան, ձեր ծուտության շարունակ։ Ոնց պետքաց ես տեսնի մեկնապետ։ Հիմա ես դատական նիստա, ես եմ կարողքան պատմում։ Ի վերջո։ Այ երբ որ նախնեք եք ձեր իրավունքը, դա վերաբերվում է մեր ձեռքի ազգականին են ցուցում չտալու։ Այսինքն դուք ասել եք ես հրաժարվում եմ իմ մերձավոր ազգականի դեմ ցուցում տալ, որը համարացվում է ձեր երկրորդ։ Այո։ Հարցը տեսնիկի ճարտարապետի դա։ Եթե դա ես ուզում չպատասխանի, որովհետև ես առարկություն ունեմ դասում։ Ապաց իսկ ախր ոքի մասը առարկություն ունի առարկություն։ Ես առարկությունը կորետապ։ Հարցը առարկություն։ Դա։ Հարցը Հարցը երբ տեսեցի որ արդեն ճանաչում։ Դուք իրական չի հարց եք տալի իրար պատասխանը դա ասում եք։ Սամանություն նախատեսվածա որ անձի իրավունքների մեր ձեռքով օգտակարի դեմ ցուցում չտալու։ Դուք նախատեսության ընթացքում ցուցում չեք տվել, պատճառաբանելով որ ես իմ մեր ձեռքով ազգականի դեմ հրաժարվում ցուցում տալու։ Դե այն ժամանակ իրոպե հարցը չի ավարտել։ Հակոբյան, ես ասում եմ ասա։ Այ Այգե։ Եղեր պատասխանում եմ, ես չեմ ուզում պատասխանել, հարց դեմ առարկություն ունեմ, արդեն դա բրոկանից ուշացրեք, որ հարցին չպատասխանեմ, ինչեր չի որ։ Այգե, հարցը երբ ավարտել։ Հարցը լսեք, Հակոբյան, որ պատասխանեք։ Այդ ուզում եմ հայտնել։ Այդ ձերս ցուցումից հետևում եմ, ես ինչ որ ցուցում տվեցի, որ դուք ձեր մերձավոր ազգականի դեմ ոչ մի ցուցում չտվեցիք, այսինքն դուք ձեր երկրորդ դեմ այլ մի ցուցում։ Դեր երկրորդն ցուցում չտվեցիք ըստ երիտասարդության։ Ինչու այն ժամանակ ասել եք, որ ես իմ երկրորդն չեմ ցանկանում ցուցում տալ։ Իսկ այսօր ցուցում եք կարի, բայց այդ ցուցումից հետո որ ոչ ոք ձեր երկրորդ դեմ ասել ցուցում։ Արդյունքում կստանա։ Այդ դիցը դարձ։ Հարաբերությունները դա դարձավ։ Ու պատահանին ոչ թե իրավունք է տրված իր մերձավոր ազգականի դեմ չվկայելու, այլ իրավունք է տրված իր մերձավոր ազգականի վերաբերյալ ցուցում չտալ։ Եվ նա օգտվելով այդ իրավունքից ցուցում չի տվել։ Մտամիք։ Դուք ո՞ր դեմ չի ցուցում տվել, այլ վերաբերյալ չի ցուցում տվել։ Այն երեք հարց։ Այո, ստեղ է։ Հակոբյանը ավելի դրական պատասխան է, պատասխանի։
Այսօր հաջողվել պատասխանում էի։ Ինչի նախապետության դասքում ծույլ չեք տվել։ Ներկայումս ցանկացել եք ծույլ տալ։ Որտեղ այն ժամանակ մենք ասացանք, որ կարող է եւ հաշտվեն վերամիավոր ընտանիքը, սրա համար ծույլ չեք տվել։ Այսօր լավ եք պատասխանում։ Այլ հաջողություն։